Երեք կեսօրին Երևանում դանակահարված 14 տարեկան տղային վիրահատել են։ Հերացի հիվանդանոցից հայտնում են, որ անչափահասի վիճակը կայուն է, կյանքին վտանգ չի սպառնում։ Դել փառք Աստծո։ Լաուրան Տիգրանյան փողոցի իր տան պատուհանից տեսել է, ինչպես են մոտ 20 երեխա ոտքի տակ գցել 14 տարեկան տղային։ Նրանց վերևից սաստել է ու բակիչել։ Այդ ընթացքում 16 տարեկան մի տղա հասցրել է դանակով հարվածել իրենից 2 տարով փոքր երեխայի թիկունքին։ Գիստը մի մարդ կա, այս անտառն է խնամում։ Այդ մարդը ասեց, այդ տղա ինչ եք անում, լակոտն ու ուշադրություն չդարձրեցին բոլորովին, ու հետո էլ նենց թափով մեկին ինձ ուզեցա բռնեմ, ձեռքիցս պոկվեց, փախավ։ Տղան ոստիկաններին պատմել է, որ դանակահարողին չի ճանաչում։ Տարածքում 3 ուսումնական հաստատություն կա։ Աշակերտները գալիս խաղում են, տարածքում աշխատողներն ասում են, որ մանկական գզվրտոցից բացի ոչինչ չի եղել։ Ես ախմախություն ես չեմ տեսել, 2 տարի այստեղ աշխատում եմ, բայց դες բան չի տեսել։ Հələ փաթացում են, պաչը փչում են, այդքան էլ ասել չիդ կա։ Այդ բանն այն, բայց մի քիչ երեխեք հիմա անում են, ինչ ասեմ։ Բայց առանձնապես խաղում են իրար, դե գիտեք էլի։ Զավզակություն են անում, բայց խաղում են, երեխեք են, ընկերներ են։ Ով կմտածեր, որ ընկերաբար խաղացողների միջև կարող է սև կատու անցնել, կամ որ դպրոցականի գրպանում խաղալիք հրացանի հետ կարող է նաև սառը զենք համարվող դանակ լինել։ Ձեզ վազում են դուրս աջ ու ձախ, այդքան 30-40 երեխա ոս կգնամ, փախնում էին ավելի շուտ սախ, երևի իրենք իրենց արածից վախեցել էին։ Բնակիչները, այգում աշխատողները բոլորը կատարվածի զարմացած են, մտածում են, որ եթե երեխաների հանդեպ ավելի մեծ ուշադրություն լիներ, գուցե պատանիների վեճը դանակահարությամբ չավարտվեր։ Դու 15 տարեկան երեխումոտ ի՞նչ իրավունք ունի դանակ լինի, հլասեք։ Խանութում այսօր դանակը վաճառվում է, այդ փոքր մեծ դանակը բոլորն էլ վաճառվում են, ի՞նչ կարաս իմանաս, ամեն մեկը մի ընտանիքից գալիս է, տան դրվածքը ոնց է այդ ընտանիքի, եթե լավ դաստիարակ են, դանակը գրպանում չի լինի երեխուի։ Ինչ զարմանամ, իմ երեխուս դռան դեմը սպառնեցին, ինչ զարմանամ։ Ոնց։ Հենց այդպես։ Դռան դեմը դրնից դուրս եկավ ոստի ավտո, իննատ կրակեցին վերել։ 16-ամյա տղան ինքնակամ ներկայացել է ոստիկանություն, Հայդուրի ինքնչական կոմիտեն հայտնեց, որ նրա նկատմամբ հսկողություն են սահմանել, հաշվի առնելով անչափահաս լինելը։ Աննա Հովանեսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։